թուրք թուրք դավաճան դավաճան գործակալ գործակալ հա հասկացեք այս ազգային ժողով բոլորը դառել են գործակալ բացահայտող Թուրք բռնող Թուրքիայի գործակալ ֆրազը շարունակում է մնալ ամենաշատն օգտագործվողն ազգային ժողովում։ Քննադատության Տիրախում Թուրքիայի հետ բանակցող Ռուբեն Ռուբինյանն է։ ՔՊ-ակաների Տիրախում անդիմադիրները ընդառնուր արմամբ։ Սա Արշավը ոչ թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Ռուբեն Ռուբինյանի ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի, այլ Հայաստանի հանրապետության ներկայացուցի դեմ ասել է թե Հայաստանի հանրապետության դեմ։ Ում է ձեր կտալիս Արշավը ցսել Հայաստանի հանրապ Ելում, բացի Թուրքական ազդեցության գործակալներից կամ այլ օտարերկրյա ազդեցությունների գործակալներից։ Եթե կամ փաստեր, ես էլ կմիանամ ձեզ։ Մենք ճերք ստորագրենք, հաղորդում են ներկայացնենք։ Այս ամբյոնից հիմա դիմում եմ ազգային անվտանգության ծառայությանը։ Հարգելի ծառայություն, այս ամբյոնից երբ փնչում են նման հարցադրումներ, պնդումներ, գնահատականներ հետևողական եղեք, բացահայտեք Պարզաբանեք, չի կարելի թողնել օթի մեջ կախված խոսակցություն։ Չի կարելի պարզապես ազգային ժողովի ամբիոնը, հրապարակային ամբիոնը դարձնել ընդամենը փոքր նեղ անձնային կամ նեղ խմբային շահերի սպասարկման ամբիոն։ Կան կարմիր գծեր, ինչ որ կարգով է Հայաստանը ներկայանում բանակցությունների, ընդդիմադիրների հարցերին պատասխանելիս ՔՊ-ակաները միայն նշում են. բանակցություններն առանց նախապայմանների են, ընդդիմադիրներն էլ հիշեցնում են Թուրքիի գործողություններն ու շեշտադրումները։ Ես եւ մեր քաղական ուժը կողմ է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը առանց նախապայմանների։ Սա իմ դիրքորոշումն է, այսինքն մեր դիրքորոշումն է։ Եğerքեؤلاء ցանկել է, է դիրքորոշումը եւ սկսել քննարկել դրա դետալները, բայց քայլ համար 1. Ես կոչ եմ անում երկու անդիմադիր խմբակցություներին արտահայտել դիրքորոշում հետեւյալ հարցի շուրջ. արդյոք երկու անդիմադիր խմբակցությունները կողմ են Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը առանց նախապայմանների։ Այո, կամ ոչ։ Թուրքիի իրենց հարաբերությունները Հայաստանի հետ մեծապես պայմանավորվում են Հայաստանը, Ադրբեջանը, Արցախը, Ադրբեջան, արցախ, ադրբեջան հարաբերություններով։ Եվ զարմանալի չէ որ հայթուրքական ճամանին իրենք փակեցին 93 թվականի ապրիլին, երբ հայկական ուժերը ազատագրեցին կարվաճառը։ Եվ հիմա էլ իրենց բոլոր նախաՊայմանների մեջ նշում են որ Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եթե ուզում են թուրքերի հետ նորմալ հարաբերություններ ունենալ։ Դա ինչ է, եթե ոչ նախապայման։ Պաթահական չէ Թուրքիայի պաշտպանության նախարարի այդ հանդիպումը։ Եվ պաթահական չէ այն բոլոր շեշտադրումները, որ Հայաստանի հետ բանակցություներին Թուրքիան պատրաստվում է եւ քննարկում է Ադրբեջանի հետ սինխրոնիզացված Սարաչի նախապայմաններ, որ 30 տարի թուրքերը դնում էին Հայաստանի առաջ Արցախի հարց։ Ընդիմադիրների դիլխորոշումը այո կամ ոչով չի ճանաչվում։ Իմ առմասն բացատրում են, ինչի է հանգեցնելու իշխանությունների քաղաքականությունն ու ցիշնամուհի հետ իշխանսաղաթելանի ձևակերպում քիրվայություն անելը։ Սա ուրա տանելու Հայաստանին։ Հայաստանի թուրքացում։ Իմիջայլոց 3 ամիս առաջ որ ասում ենք Հայաստանի թուրքացման պատնդա սփռնում, շատերը չեն հասկանում, ով spin-ը ինչ չի ասում այայ է ճանապարով տնտեսական ագրեսիվ խաղաղականությամբ, մեզ ցնկի վերելով, վերջնականապես մեր պետության գոյության հարցը դնելու են հարցականի տակ, բայց այս ընթացքում շորթին անդադի խափելու են։ Ասելու են՝ դուք լավ եք ապրելու, բարեկեցիկ եք, եք ապրելու, եկեք վերջտակ ես ճշնամանքին, ձեր worth-իները այլևս չեն ծառայելու, խաղաղություն եք ունենալու։ Պետք է այս լոզումներով խապեն մարդկանց, որտիսի էս օրակարգը քայլեսն։ Թե ինչպես կընթանա հետագա գործընթացը։ Գախված է Թուրքիայի քաղաքացականություն եւ անկեղծություն եւ պատասխանատվակամություն մակտակից։ Մենք հետակերված ենք իրական խնդիրների լույսի ապմբ եւ դա առաջին հերթին սոմանի բացումն է։ Իշխանությունը ասում է մեկ բան, իրականացնում լրիվ այլ բան, եւ այս պայմաններում ակնկալել որ իշխանությունը այս դեպքում կարող է ճշմարտությունը մատուցել, ուղղակի որովեի ձերին դրամական չէ։ Անդիմադիրները շարունակեցին պնդել, որ Ռուբեն Ռուբինյանը ունի լեգիտիմության խնդիր, Թուրքիայի հետ բանակցելը պետական լուրջ գործընթաց է, հետեւաբար պետք է պահպանվեն պետության բոլոր ատրիբուտները։ Շահիղազերյան ժամդրատական։